И наступит день. Լսի, որ դու այդքան ուժեղ աղջիկ ես, ինչի՞ չես կարում քո մեջ ուժ գտնես ու փորձես ինձ լսես, հասկանաս, այլ ոչ թե հիմարի նման բաներ անես ավտոյի մեջ։ Հիմար ես դու։ Ես հավատացել եմ քեզ, այ դրանում եմ հիմար։ Էս ինչ ես դառել անդեղ։ Չեմ ուզում քեզ լսեմ, հաջող։ Мне стало нужно, я тебе не верю. Ты солнце вчерашний, который мне Երկուսդ էլ ընդ եք սիրո մասին խոսում, մարդ ուզում է օրը մեջ սիրահարվի, բայց հենց հերթը հասնում է իրար ներելուն, ինչ որ միանգամից օտարանում եք։ Իսկ քեզ ի՞նչ է խանգարում, կասես, քիչ ես սիրում, թե քիչ ես սեր ստանում։ Ընդհանրապես էգոիզմդ թույլ չի տալիս։ Սիրելը սարքել եք մատի փաթաթան։ Ամեն պատի անկյունում հուզվելով խոսում եք դրա մասին։ Հանկարծ չփորձես քո հանդեպ սերը արժեզրկել։ Ես դրա միջով անցել եմ ու թույլ չեմ տա, որ Հենրին էլ այդ ամեն ինչի միջով անցնի։ Հա, բայց հարցերին սենց լուծում չեն տալիս։